Հարկարևորություն, Սուրբ Ակնամեն։ Երեկ, ամեն տեղպայրը զանգեց, այսօրվա համար, որ ես Քարուզ էի, նա շատ ընտիր Քարուզ նախապատրաստեցի ձեզ համար, հավատում եք ինձ, շատ ընտիր։ Բայց ինձ վերջացրեցի, ինձ նա թուղթ է գրել, Աստված ասեց, էդ ինչ Քարուզ ես։ Իմ մտածած ընտիրը Աստծո համար երևի խոտան էր։ Համեցեք էստեղ։ Չունենք միկրոֆոն, համեցեք էստեղ։ Ուրեմն Ասա, ոչինչ ընթացքում միացնենք։ Այո, եւ ես ասեցի դեր լավ, Տեր Աստված, բայց ինչ պիտի քարոզեմ։ Վերջում։ Հիմա պիտի քարոզեմ, ինչ որ պիտի քարոզեմ։ Հիմա էլ հասկանա պատկում։ Բայց նախքան այդ ուզենայի շնորհակալություն հայտնել իր բոլորիցդ, որ աղոթք էի կարել, այլ աղոթում էիք իմ համար, որ ես կերպում էի։ Մեկ շաբաթ կերից հետո եկա, հետո ստեղ հիվանդացա, բան վերջը։ Հիմա է տենց լրիվ լավ չեմ, բայց ահագին լավ եմ։ Եվ գնալուց աղոթք էի անում, ասում էի, Տեր Աստված, ինչ անեմ ես ընդեր, գիտեի ինչի համար եմ գնում, բայց ի տեսակ ուզում էի Աստուծ իմանայի ինչ անեմ, երբ որ Աստուծ ամեն ինչ ունենք։ Ասում ասում եմ, եվ մտածում էի ինչ անեմ, ընդեղ ոնց պայեմ ինձ ավելի շուտ, ոչ թե ինչ անեմ, որովհետև այդպես հարցեր կար, որ պետք էր տնեի և լուծում էր, պահանջում էր հարցերը։ Եվ երբ որ նստեցի ինքնաթիռ, Աստված մի հատ հետաքրքիր բան հիշացրեց Սուրբ հայրերի կյանքից, անապատական, Եգիպտոսի անապատական հայրերի կյանքից։ Մի շատ կրթված, շատ աշխարհային բոլոր գիտություններով վարժված մեկը դարձյալ գալիս և որոշումա բանական դառնա և գալիս է վանք, և այդտեղ մեկ հայտնի սուրբ կար, և մոտենում այս սրբին, ասում է, հայր, ինչ անեմ, որ փրկվեմ։ Այս սուրբն էլ առաջ ճանաչելու այս մարդնովա, որտեղ նոր էր եկել, ասում է, որդյակս, ուր որ գնաս, մինչև քեզ չհարցնեն, ոչինչ չպատասխան, ոչինչ չխոսաս։ Եվ այս շատ կրթված մարդը, որը փիլիսոփայական բոլոր գիտությունների այսպես տեղյակ էր բան, ասում է, Սուրբ հայր, անկեղծ ասում եմ, այսքան տարվա մեջ, այսքան դպրոցներից երբեք այսպիսի խոսք չէի լսել։ Այսինքն դա Սուրբ Հոգին է խոսում այս հոր միջոցով այս մարդուն։ Եվ երբ որ այս պատմությունը հիշեցի, ասեցի, լավ, ուրեմն ես այս հասկանեմ, ընդհանրապես չեմ խոսա, մինչև ինձ չհարցնեն։ Այնքան դժվար էր, խոստովանում եմ ձեզ, բայց պահեցի ես բանը, որովհետև այդտեղ պահեր է լինում, երբ որ այդ ժողով վերջացա Ավգան և այլն, այդ իմ ընկերը, մեր եղբայրը Գրիգորին, որը այս տարի 70-ամյակն է տոնում, իր հետ տանում էր այսպես տարբեր խմբերի հավաքներին, ժողովներին բան, և հատուկ իրանք դասընթացներ էլ ունեին, որ աստվածաշունչ էին սրտում, հովիվների հետ, եկեղեցու հովիվների հետ։ Եվ այս եկեղեցու հովիվները այնքան պարզագույն բաներ չգիտեին, որ ասեն, ոնց որ հաուզանայի ասեի, բայց Աստված ասում էր, քեզ չեն հարցրել, սուս մնա։ Մի բան տեսա, որ մենք իրոք մեր եղբայրության մեջ, չեմ ուզում մեր գլուխը գովանք, բայց իրոք ահագին բան գիտենք Աստծո խոսքից, այս մարդիկ հովիվ էին, այսինքն եկեղեցու ղեկավարներ, պարզագույն բաներ չգիտեին, բայց լավ էր, Գրիգորին այսպես սովորեցնում էր, հա։ Էլի ուրիշ տեղեր տենց եղանք, բան, վերջում։ Եվ որ շատ երիտասարդ էի, սա ինձ մի 15 տարի առաջ երևի բան, այսպես որ գնում էիք և, ենտեղ ծանոթացա շատ մարդկանց հետ, շատ ընկերներ ձեռք բերեցի, որոնց մեջ կային երկու երիտասարդ աղջիկներ, մեկի անունը Վերա, մեկի անունը Լյուդա, Լևոնը ճանաչում է, մի ոմանք որ եղել են Կիևում, ճանաչում է այդ աղջիկներին։ Եվ սրանք այն ժամանակ շատ երիտասարդ էին, մի հատ բողոքական եկեղեցու անդամ բան, երբ որ խոսք էր բացում, քանի որ շատ էին մտերմացել, կարողանում էին մեր այս
տարբերություններից խոսալ, երբ որ խոսք էր բացում Տիրամորից, Խաչից, բանես, վերան հարցեր էր տալիս եւ պատասխանել՝ Յուդան թողում փախնում էր մոտ։ Ասում էր, չեմ ուզում լսեմ։ Չեմ ուզում լսեմ, ոնց որ իր հավատին չդավաճան։ Եվ անդադ էս ամեն տարի այն ժամանակ տարին երկու անգամ էի գնում բանեսպես եւ ամեն անգամ երբ որ մենք ժամանակ էին գտնում իրար հետ շփվում էինք էս ամեն հարց քննարկում էինք հենց խոսքեր գալիս էս բաների հետ կապված նույնան փախնում էր մոտիցս ասում էր չեմ ուզում լսեմ ես չեմ ուզում լսեմ էս անգամ հետո իրանք ամուսնացան երեխաներ ունենան եւ այլն մեր մտերմությունը մինչեւ հիմա շարունակվում է արդեն իրանք ընտանիքների հետ, ամուսինների հետ եւ այլն, շատ լավ է երեխաների հետ։ Ես անգամ էլ որ գնացել էի, այս վերան երեխա եմ ունեցել, որը Դաունի սինդրոմ ուներ։ Եվ ես ինձ գնացի իր աստուն այցելության եւ Գրիգորին էլ խնդրեցի հետս եկավ, ասացի, բան մարդ է, էլի, ինձ փորձառու մարդ է, միգուցե ինձ զրուցենք բան, մտածեցի երեւի ինձ նեղված կնեմ, բայց փառք Աստծո, շատ լավ էր, ինձ սիրով լեցուն բան, ինձ ընտանիք են։ Խաղաղություն կար բանկար այդ երեխայի համար էլ նույնիսկ որ մտանք այնպես համբուրեցինք բան այնպես կրկեցինք իրար եւ այլ հետո այդ երեխուն տվին ձեռս այնպես այդ տաուն երեխուն այնպես վերջը եւ զրուցում էին բան էինք անում այս Նոնյան Վերայի ամուսինը ասեց որ հայրը իր հայրը ալկոհոլիկ է էլի այսքան մահացել արդեն ասած պատմեց ոնց է մահացել խմիչքի տակ եւ այլն եւ ասում է Վարդան ջան ճիշտն ասած չգիտեմ էլի ոնց պետք լինի իր վիճակը չնայած ինչ որ բաներ պատմեց ոնց որ թե Աստված այցելություն էր արել մինչեւ էս արբեցողությունը բան ինչ որ բաներ կար ասած չգիտեմ հիմա որ ես գնամ երկինք իմ հերը դժողքում լինի ոնց պիտի լինի ես ոնց պետքա ուրախանամ այդ երկնքում բան ասում է երևի մեր մոտ ասում են որ զգացմունքները կկորի բան ասի շատ այսպես բաներ կան տեսակետներ կան, բայց մի բան, որ հայրերը ասում են, սա հաստատ է, ասում են մեր երջանկությունը, մեր երանգությունը կատարյալ է լինելու երկնքում։ Ինչ է սա նշանակում։ Հիմա մենք երջանիկ պայեր ենք ունենում, որը կատարյալ չի, ինչի կատարյալ չի։ Որովհետև ինչ որ ժամանակ անցնում է, վերջանում է այս պայերը։ Այնտեղ հավիտենական է լինել։ Հետո մարդիկ կան, որ տարբեր բաների ազդեցության տակ, խմիչքի ազդեցության տակ, նարկոտիկի ազդեցության տակ, բան ես լավ եմ ասում, չէ՞։ Սա էլ ավելի ժամանակավոր, որովհետև հենց որ վերջանում է խմիչքը, նարկոտիկը եւ այլն, ավելի տառապանքներ ասպես կամ մի բանը, որը սկզբից այսպես լավ լավ է, հավես է, երջանիկ է սկսվում, հետո տառապանքներ է բերում, սա չի կարա կատարյալ լինի, չէ՞, հետևանքները վատն են։ Եվ եթե նույնիսկ դες նարկոտիկի տակ էլ մնան սարքյանքները ապրեն, մի օր կմեռնեն, չէ՞, որի հետևանքները շատ ավելի ծանրալի լինելու, այսինքն էլի կատարյալ չի։ Եվ Օգոստինոս Հայրապետը մասնավորապես ասում է, որ մարդը բաղկացած է ոչ միայն մարմնից, նաև հոգուց, եւ այս մեր էմոցիաները, մեր խելքը, մեր միտքը, մեր մարմինը, բան ամեն ինչը այնտեղ լինելու է կատարյալ եւ չի լինելու այսպես, որ իմ մտքի մեջ ես ինչ-որ դարդուցալ ունենամ, այսինքն սա կատարյալ չի, այսինքն եթե ինչ-որ խնդրեմ ունենամ այնտեղ, կատարյալ չի։ Սավիտենականության մեջ մեր փրկությունը լինելու է կատարյալ եւ մենք լինելու ենք կատարյալ երջանիկ։ Հիմա դժվար է մի քիչ պատկերացնել կատարյալ երջանկությունը ինչ է, բայց Աստված խոստացել է մեզ, որ այդտեղ Հիսուսի մոտ երկնային արքայությունում մենք բոլորս լինելու ենք կատարյալ երջանիկ։ Սրտի ցավ, նեղություն, դժվախտություն բան չի լինելու մեզ համար։ Այսինքն այսպեսի մտածմունքներ բան չի լինելու։ Աստված ոնց կլուծի այդ հարցերը, դա Աստծո գործն է։ Բայց հաստատ իմացեք, որ մեր երջանկությունը լինելու է կատարյալ եւ քանի որ կատարյալ է լինելու մենք հարցում ենք, չէ՞, հնարավոր է նորից Ադամի նման մեղ գործեն մարդիկ բան, հնարավոր չի։ Այդ կատարելությունը հենց այդ է, որ հնարավոր չի լինել, ոչ թե հնարավոր չի լինելու որպես բան, այլ հնարավոր չի լինելու, քանի որ այդ կատարելությունը այնպես է, որ եթե մարդը ուզենա դրանից դուրս գա, այսինքն դա արդեն կատարյալ չէ, եթե ուզմա դրանից դուրս գա։ Ադամը մի քիչ նկարություն ուներ, գիտեք, դեռևս կատարելության չէր ասել, դրա համար հնարավոր եղավ մեղ գործելը։ Մի խոսքով, ինչ որ այա, այսպես այս խոսակցությունը եղավ եւ հետո բանը Գրիգորի այդ Լյոնիայի հետ խոսում էր, բան Յուդան եկավ, գնացինք այդ Յուդան, որ միշտ փախտում էր, գնացինք խոհանոց, նստած երիտասարդություններս էին հիշել, զրուցում էին բան, մեկը Յուդան ասեց Վարդան, որտեղ է գրած Աստվածաշնչում, որ դիրամայրը չի ամուսնացել։ Ասացի դա այնպես բարձա
արևելք էր, բան, չէ՞ չի ասում, աստվածաշնչում գրած է, որ ինքը չի ամուսնացել, բան, ներողություն ստացել։ Հիսուսը ներողություն հետո, հա, գույս ամանացել, այդ իմաստով էլի։ Աստծո այնպես կոնկրետ գրած չի, բայց չէ՞ գրած, որ երեխաներ ունեցել բան։ Աստծո երբ ոչ միտեղ աստվածաշնչում գրած չի, որ Մարիամի երեխաները, գրած է Հիսուսի եղբայրները, ամենտեղ, ոչ միտեղ այնպես տեղ չկա, որ բացեք գրած, եթե իրա երեխաներ են, կասեն հիմա։ Չէ, ասում է, այդ էլ պատասխան չի, բան վերջ, ինչ որ սենց քրքրում էր ինձի, ես ասում խելացի պատասխանները էի ուզում, տայի չէ, չէ ստացում, մեկը սենց այդ, աստված ինձ հայտնել է, ասի ոնց է հայտնել, ասում է Գաբրիելը, հայտնել է, որ չի ամուսնացել, չի բանարել էլի, Քրիստոս հետո սեռական կյանք չի ունեցել Հովսեփի հետ, ասեց, երբ որ Գաբրիելը իրան հայտնվեց, և ասեց, Սուրբ Հոգին կգա քո վրա և քեզանից ծնվածը սուրբ կլինի, բան, ասում է, աստված ինձ ասեց, որ ինքը դարավ աստծո հարսնացում, աստծո հարսնացում հնարավոր չէ, ասի։ Փակ աստծո ասեցի։ Ասում հիմա ի՞նչ է, ինքը աստծո հարսնացում էր, ասի Լյուդա ջան, դրա համար եկեղեցին աստծո հարսնացումն է կոչվում և բաց է դա իր համար եկեղեցու խորհուրդն է, որտեղ այո, աստծո հարսնացումն է ինքը, բայց դա քեզ աստծո հայտնել և դու համոզ ես։ Յանի լավ բաներ լինում է, էլի եկեղեցու կյանքի մեջ, փակ աստծո։ Մենակ մենք աղոթք անենք, հավատանք և աստված ամեն մեկիս իր իմացած ձևով, իր ընկալողնակության համաձայն կարա պատասխանի։ Այնտեղ մի տեղ էլ տարան ինձ, որը կոչվում էր պրազնիկ ժատվի, այսինքն այդ բերքահավաքի եկեղեցին, այսպես բերել էին, լցրել էին, Ուկրաինայի միջկան բերք կա, դդումից սկսած, խաղողից բանից վերջացրած, այսպես լիքը բան, բանան մանան էլ էին բերել, վերջը։ Ու փարք էին տալիս, ասում, որ աստված բանը անում, էլի։ Այո, այսպես և Գրիգորին ինձ ասեց, մի բան խոսա, ասեց, չէ, ճշնացած չեմ եկել, խոսանակել եմ, տեսնեմ հետ ինչ եք անում դուք, բան, ասեց, նի այդ Լիզիա, ասեց, եկել ես, պտի խոսաս անպայման, բան, վերջը, տենց երկու բան էլ ասեցի, որ դա շատ շատ երկարեց, մարդիկ արդեն կեսը քնել էր, կեսը մեռնում էր, բայց ամեն դեպքում քյոր վկայություն տվեցի, հետո ասեց, ոնց էր, ասի, շատ լավ էր, բայց շատ երկար էր։ Դե ասում առաջ գիտես 4 ժամ էինք հավաքվում, 5 ժամ ասի, հա գիտեմ, առաջ մենք էլ 3-ին էր քարոզը սկսում, 2-ին, 2:30-ից բոլորս հավաքվում էինք, կես ժամ երկում էինք, ժամը 3-ին ուղիղ քարոզիչը քարոզը սկսում էր, ուղիղ ժամը 4-ին ավարտում էր, մեկ-մեկ երկարացնում էր, բայց այն ժամանակ դիմանում էինք, հիմա չեն դիմանում, ամեն ժամանակները իրա բաներն ունեն, ուրեմն պետք է ուրեմն տեսնենք այս բաների հետ կապված։ Վերջը ժողովուրդ ջան, սենց ճամփորդություն ունեցանք, Աստված որոշ տեղեր օգտագործեց, որովհետև կարողացա շատ դժվարությամբ, բայց պահել այդ պատգամը, որ ինձ տվեց, որ ինձ հիշացրեց, ասելով մինչև քեզ բան չհարցնեն, ոչ մի բան չխոսես։ Հիմա կարդանք Սուրբ գրքից։ Այն հատվածը, որ Աստված հիշացրեց, որ խոսեմ այսօր։ Դուրս կարաքելով երկրորդ գլուխ 42-ից 47 տները։ Փառքորը որդու Սուրբ Հոգուն ամեն։ Եվ նրանք, որ քիչ վերևից կարդանք, եւ նրանք, որ ուրախությամբ ընդունեցին նրա խոսքերը, Պետրոսի քարոզը, մկրտվեցին եւ այն օրը նրանց 3000 հոգի ավելացավ։ Եվ նրանք հաստատորեն շարունակում էին առաքյալների ուսմունքի, հաղորդակցության և հաց կտրելու և աղոտքի մեջ, և ամեն մարդու վրա վախ ընկավ, և առաքյալների ձեռքով շատ հրաշքներ ու նշաններ էին գործվում։ Ու ամենքը, որ հավատացին, միասին էին, և ինչ որ ունեին, ընդհանուր էր, և իրենց ունեցվածքն ու ապրանքը վաճառում էին, և շահույթը բաշխում բոլորին, ում ինչ պետք էր, և ամեն օր միաբանությամբ տաճարում էին լինում, հաց էին կտրում տներում, և իրանց կենակումները ուրախությամբ ու սրտի պարզությամբ էին ուտում, Աստուն էին օրհնում, և ամբողջ ժողովրդի առաջ շնոր գտնում, և Տերը օրեցօր փրկվածներին ավելացնում էր եկեղեցուն։ Հին օրերի, առաջի օրերի եկեղեցին Պենտեկոստեից հետո, Պետրոս առաքյալի քարոզից հետո 3000 հոգի դարձի եկան։ Ինչ էր քարոզում Պետրոս առաքյալը։ Մի բան, երբ որ նրանք հարցրեցին մարդիկ եղբայրներին ինչ անենք, ասեց ապաշխարեք, և ձեզանից ամեն մեկը թող մկրտվի Տեր Հիսուսի անունով։ Ինչ էր քարոզում Հիսուսը, երբ որ սկսեց քարոզությունը, ասեց ապաշխարեք,
որտեղ երկնքի թակավությունը մտածել է։ Ինչ էր քարոզում անապատում կանչողի ձայն հովանեսը, մեր ապաշխարը, չէ՞, որտեղ կացինը դրված է ծառի արմատին։ Ապաշխարեցին։ Մենք էլ ենք ապաշխարել ժամանակին։ Եթե չենք ապաշխարել, այսա հիմնական քարոզը եկեցու, ապաշխարեք, դարձի եկեք, ձեր կյանքը փոխեք, որպեսզի փրկվեք։ Երկնքի թագավորությունը մոտ է, Քրիստոսի երկրորդ գալուստը մոտ է։ Եթե Աստծո խոսքին չենք հավատում, կարող ենք հերոստացույցը միացնել և նայել լուրերը։ Տեսեք ինչ է կատարվում աշխարհում։ Ջրհեղեղներ, հրդեհներ, երկրաշարժեր, տերորիզմ, այլասերվածություն և այլն և այլն։ Ինչ որ գրած Աստծո խոսքում, հենց հիմա մենք կարող ենք հեռուստացույցը միացնել, լուրերը նայեք, դա կեսն է ցույց տալի, կամ մի քանի տոկոսը։ Իրոք Քրիստոսի երկրորդ գաղտնի շատ ամոթեցել, մենք պետք է ապաշխարենք և մեր կյանքը փոխենք։ Նրանք շարունակում էին հաստատորեն առաքյալների ուսմունքի հաղորդակցության հասկացվելու և աղոթքի մեջ։ Համայնք էր ձևավորվել, որը հիմնված էր առաքյալների ուսմունքի վրա։ Ինչ էին ուսուցանում առաքյալները։ Ուսուցանում էին Աստծո խոսքը, Քրիստոսի ավետարանը, ուրիշ բան չկար այդ ուսմունքի մեջ։ Եվ այն ինչ որ Հիսուսը սովորեցրել էր իրանց, եւ այն ինչ որ Սուրբ Հոգին սովորեցնում էր իրանց։ Այստեղ Պետրոսի քարոզը, ուրիշ տեղ Պողոս առաքյալի մնացած առաքյալների թղթերը, բան որ կարդում ենք այդ քարոզները, որոնք մեջբերումներ են անում սաղմոսներից, մարգարեններից, մենք տեսնում ենք, որ որոշ տեղեր բառացի չի մեջբերումները, տարբերություններ կան։ Որտեղից են այս տարբերությունները։ Սա այն սա էր, որ Սուրբ Հոգին սովորացնում էր, թե ինչ ա գրված եղել Հինուխտում, և իրանք Սուրբ Հոգու միջոցով բացատրում էին սա։ Ինչ-որ բառ, ինչ-որ բան փոխելու հարցը չէր, այլ իմաստն էին ներկայացնում, ինչպես որ Հիսուսը սովորեցնում էր փարիսեցիներին, տպիրներին, ինչ էր գրված Հինուխտում, և իրանք այդպես էլ չուզեցին ընդունեն, ուզեցին այդ տառի քարացած բանը պահել։ Տեսնում ենք, որ համայնքը ձևավորվել էր առաքելական վարդապետության վրա, առաքյալների ուսմունքի վրա, որտեղ նաև շատ լուրջ դեր էր խաղում հաղորդությունը, հասկտրելը, չէ՞, և աղոթքը։ Ուրեմն, մենք ունենք այս բանը այսօր, հասկտրելը, աղոթքը, չնասթուլացելը, այսինքն հասկտրելը, հաղորդության մասնակցելը, մենք մասնակցում ենք հաղորդությանը, հնարավորին չափ շատ մասնակցեք, որտեղ ամեն օր էին այս մարդիկ մասնակցում, և հին եկեղեցին ամեն օր էր հաղորդություն ընդունում։ Բայց հիմա գոնե շաբաթը մեկ ամեն կիրակի մեր Սուրբ եկեղեցին հաղորդություն է տալիս այս բանը կա։ Առաքյալների ուսմունք, այս ուսմունքն էլ կա, փառք Աստծո, եթե մենք ուզում ենք իմանալ եկեղեցու վարդապետությունը, մեր եկեղեցին էլ կատրաս առաքելական ակորություն, ծառաքելական ուսմունքը կա, և մենք կարող ենք իմանալ։ Եվ ամեն մարդու վրա վախ ընկավ, և առաքյալների ձեռքով շատ հրաշքներ ու նշաններ էին գործվում։ Այս բանը մի քիչ թուլացել է այսօր։ Ու ամենքը, որ հավատացին, միասին էին, միաբան էին, և ինչ որ ունեին, ընդհանուր էր։ Սա արդեն համայրաճի մնացել, միաբանությունից շատ քիչ բան է մնացել, և համայնքը, այսօրվա համայնքը, որ քրիստոնյաներն են, այս միաբանությունը չկա, ընդհակառակը շատ ծանր վիճակա, և մարդիկ չեն կարողանում միաբան լինել։ Իսկ ինչ մնում է, որ ունեցվածքի ընդհանրությանը, սա շուտվանից արդեն չկա, շատ շուտվանից չկա, բայց մենք կարող ենք որոշ այսպես վերականգնել այս բանը։ Գիտեք ոնց, ես գիտեմ, չնայած որ շատերս այս բանը անում ենք, մենք մեր հնարավորությունների չափ կարող ենք օգնել կարիքավոր բեղողներին։ Սա կլինի, որ ամեն բան ընդհանուր է, էլի։ Եթե ես 10 հատ վերարկում ունեմ, 4 հատ վերարկում ունեմ, կամ 2 հատ լեռնաշապիկ ունեմ, որով շատերս ունենք, և 15 տարին մեկ ենք հագնում, կամ 20 տարին մեկ, լավ կլինի, որ դրանք մենք տանք այն մարդկանց, որոնք չունեն, և այդպեսի մարդիկ կան, շատ կան, որոնք այդ մեկն էլ չունեն։ Մենք դնում ենք պարանի մեջ, ասում ենք 20 տարի հետո տղես կմեծանա, հարսանիքին ես փողկակը կապեմ, ես իմ ես կոշիկը կհագնեմ բան, բայց մարդիկ այսօր չունեն այդ շորը, այսօր չունեն այդ ծնունդը, այսօր չունեն։ Մենք այսպես դարձել ենք շատ ավելի աշխարհային հավատացյալներ, մենք կուտակում ենք,
ոչ միայն ամեն ինչ ընդհանուր չի, ոչ միայն մենք չենք կարողանում օգնել աղքատներին, չնայած որոշները ստանում ենք, սա փառք Աստծո, բայց հիմնականը ես կստարածված այն, ինչ որ ասում եմ հիմա, եւ մենք անհրաժեշտ կուտակում ենք, կարծես այս երկրի վրա մենք հավիտյան պիտի ապրենք եւ չենք մեռնելու միայն։ Եվ իրանց ունեցվածքը ու ապրանքը վաճառում էին եւ շահույթը բաշխում բոլորին, ում ինչ պետք էր, ում ինչ պետք էր։ Եվ ամեն օր միաբանությամբ տաճարում էին լինում, հաց էին կտրում տներում եւ իրանց կերակուրները ուրախությամբ եւ սրտի բարձությամբ էին ուտում։ Աստծուն էին օրհնում եւ ամբողջ ժողովրդի առաջ շնոր գտնում։ Այս բոլոր բաները տեսնում ենք, որ կատարվում էր, ցանից հետո իրանք անհավատների առաջ շնոր էին գտնում, Աստված օգտագործում էր իրանց, այսինքն եւ Տերը օրեցօր փրկվածներին ավելացնում էր եկեղեցում։ Քանի որ այսօր մենք այս համանքային կյանքը շատ վատա եւ շատ մի հատված եմ կկարդամ Գործ Կարաքելոցից, որը համարյա նույն բանն է ասում, շատ վատա ուրեմն մեր մեջ, այսօր մենք տեսնենք ոչ միայն չի ավելացնում օրեցօր, հենա մի բան էլ եկեղեցին օրեցօր պակասում աշխարհը, սոցիալական ծրագրերը, հումանիստական գաղափարները շատ ավելի այսպես բարի բաներ չակերտավոր իհարկե, բարի բաներ են առաջարկում այսօրվա ժողովրդին, քան թե քրիստոնյաները։ Մարդիկ տեսնում են մեր մեջ չարություն, տեսնում են նախանձ, տեսնում են իրար դեմ խոսակցություններ, իրար կծել, ուտել եւ այլն, եւ մեր եկեղեցու համայնքից էլ ժամանակ առ ժամանակ պակասում են մարդիկ։ Նորից այս հատվածը կարդամ արդեն 4-րդ գլխի մեջ գրվածը, որովհետեւ ահագին ժամանակ էր անցել այս իրավանաց Պենտեկոստեի օրվանից հետո, շատ ժամանակ էր անցել, բայց 4-րդ գլխում նորից կարդում ենք նույն հատվածը. Եվ հավատացելների բազմությունը մեկ սիրտ եւ մեկ հոգի էր, 4-րդ գլխի 32-րդ տունից եմ կարդում, Գործ Կարաքելոցի։ Եվ հավատացելների բազմությունը մեկ սիրտ եւ մեկ հոգի էր, եւ նրանցից ոչ մեկը չէր ասում, թե իր ունեցվածքից որևէ բանը իրենն է, այլ իրենց ամբողջ ունեցվածքը ընդհանուր էին համարում։ Սա կոչվում է գիտական լեզվով կոչվում է կոմունիզմ։ Հա, կոմունիզմը սա է, ոչ մեկ ոչինչ չունի, ամեն ինչը ընդհանուր է բոլորի համար։ Բայց տարբերությունը ինչի՞ է, կոմունիզմը, որ ուզում էին կառուցեին, ոչ միայն չկառուցեցին, այդտեղ այդ երկիրը, որ ուզում էր կոմունիզմ կառուցել, ուրեմն փլվեց։ Որովհետ իսկ այստեղ տեսնում ենք, որ հաջողություն է գտնում, հաջողություն է գտնում, որովհետև շատ պարզ է, այդտեղ կոմունիզմը, սովետական կոմունիզմը ստիպողականության վրա, բանի վրա էր հիմնված, բայց սա մարդիկ ինքնակամ էին անում այս բանը, սա է տարբերությունը, սիրով էին անում, այսինքն իրանք ուզում էին իրանց ունեցվածքը տան մնացածներին, եւ Աստված սիրով տվողին է անում, ընդհանուր էին համարում, եւ մեծ զորությամբ առաքյալները վկայում էին Տեր Հիսուսի հարության մասին, եւ նրանց բոլորի վրա մեծ շնոր կար։ Ես վերջերս կարդում էի հին եկեղեցու վկայություններից մեկը, ասում այն ժամանակվա քարոզիչները ասում էին Պողոս առաքյալի նման, ասում էին ինձ նայեք, իմ նման եղեք, իրանց համայնքին, որ քարոզում էին, ասում էին, որ մենք չենք կարա ցավոք սրտի այդ բանը ասենք, իրոք չենք կարա, Երանի ես կարողանայի ասեի ձեզ իմ նման եղեք, բայց ես որ տենց բան ասեմ, Աստված երևի այսօր ինձ կսպանի, որ հանգարծ իմ նման չլնեք, բայց պետք է մենք խոստովանենք մեր մեղքերը, ապաշխարենք, եւ այս համարձակությունը, այս շնորը ունենանք, որ կարողանանք առաքյալների նման, առաքյալների վարդապետության եւ նրանց կյանքի նման ապրել։ Տեսնում ենք, որ վարդապետությունը շատ կարեւոր էր եւ իրոք կարեւոր է ճշմարիտ ուսմունք իմանալը, բայց ավելի կարեւոր էր նաեւ կյանքը, որ ապրում էին այս մարդիկ։ Այս կյանքը տեսնելով էին, չէ՞, մարդիկ դարձի գալիս, հետո էին նոր լսում վարդապետությունը։ Նրանց բոլորի վրա մեծ շնոր կար, եւ նրանց մեջ կարիքավորներ չկային, քանի որ նրանք, որ ագարակների կամ տների տեր էին, վաճառում էին դրանք, եւ վաճառքի գինը բերում ու դնում էին առաքյալների ոտների տակ, եւ յուրաքանչյուրին բաժանվում էր ըստ կարիքի։ Հիմա ամեն մեկս գնանք այսօր տուն եւ ինքներս մեզ հարցնենք, Տեր Աստված, ի՞նչ ա եղել, որ ես կարող էի ընդհանուրի օգտագործման համար տալ, ի՞նչ ա եղել, որ ես պետքա տայի եկեղեցուն չեմ տվել, ի՞նչ ա եղել, ի՞նչ ա պատահել, որ ես չեմ կարողանում համայնքի մեջ ապրել։ Մեր եղբայրակցությունը ինչ որ առումով այո համայնք ա, բայց այս համայնքը չի էլի, որ հիմա կարդում եմ,
մենք էլի հավաքվում ենք, բան լավ է, հարկ Աստծո, ինչ որ ընդհանուր ինչ որ բաներ ունենք, ուսմունքներ ունենք, բան հավաքույտներ ունենք, հա, բայց համայնքը տեսնում ենք, որ համայնքը մի քիչ նմանային ինչ որ մենք ճամբար ենք անում, ճիշտ է 10 օր է տևում, մենք միասին ենք ապրում, միասին ենք ուտում, միասին ամեն մեկս իր չափով այդ հոգսն է կրում, եւ սա ազդում է, ովքեր գալիս են ճամբար, համարյա 95, եթե սուտ չասեմ, երևի սուտ չեմ ասի, 96% դարձ են գալիս։ Ինչի համար, 10 օրում ինչ պետք է մենք սովորացնենք այդ մարդկանց, այդ համայնքն է։ Եվ համայնքը շատ զորավար բան է, գիտեք, մենք չգիտենք, Սատանան շատ լավ գիտի։ Նայեք այսօր հրեաներին, ո՞նց է, որ իրանք տենց հզոր են աշխատում, համայնք, իրանք համայնական են։ Մի ռուս փիլիսոփա կա, շատ մեծ մարդ, շատ մեծ փիլիսոփա, կար ավելի շուտ, Նիկոլայ Բերդյաև, ինքը մի այսպեսի շատ հետաքրքիր խոսք է ասել, ռուսերեն կասեմ, հետո կթարգմանենք հայերեն, ասում է «Ռանշը լիչնոստի բիլի մենյե ինդիվիդուալնե, նո բոլեսինե», հայերեն, առաջ անձերը շատ ավելի քիչ անհատական էին, բայց շատ ավելի զորավոր էին առաջվա մարդիկ. Այս անհատական դարձնելը մարդկանց համայնքից դուրս, դու անհատ ես, դու ավելի կարևոր ես, դու ես քո խելքի տերը, դու սաղից խելոքն ես, դու տենց ես մտածում ես ճիշտ, կարծես թե հզորացնում է մարդուն, բայց իրականության մեջ մարդը թուլանում է, մենք այսօր շատ ավելի անհատական ենք, մենք փակել ենք, մենք չենք ուզում մեր տերիտորիան ուրիշը մտնի, չենք ուզում, որ մենք, բայց մենք շատ թուլացել ենք, որտեվ համայնքը մեր մեջքին կանգնած չի, այսօր հրեաների համայնքը իրանց մեջքին կանգնած է, ցանկացած հրեա գիտի, եթե ինքը Տաշկենտից թռնի Նյու Յորք եւ 2 օր սոված մնա այդ Նյու Յորքի համայնքի, այդ ով որ իմանա, որ ես սա ձեզ ինչ-որ պատմեմ, իրական պատմություն եմ պատմում, չմտածեք թե հեքիաթ եմ պատմում, իմ ընկերների ծանոթ հրեան է պատմել, Փարիզից թռել Նյու Յորք, հյուրանոցում բան աշխատել, սովորական, այդ որ դիմավորում եմ բան են անում, իսկ իրա քեռին միլիարդատեր է Նյու Յորքում, բան չի ասի քեռում, մի օր գալիս են հրեա շեֆերը, մտնում են հյուրանոց, խոսում են, ազգում են, որ սա հրեա, ասում են, դու հրեա ես, հա, չես անում ստե, դես մա գործ եմ անում, բան, ով ես ինչ ես, բան, իմ անում են, որ իրա ես ինչը, իրա քեռին է, հա, լավ, համայնքը հավաքվում է, քեռին ասում են, այստելը, միլիոնատեր քեռին ջան, ես քո քրոշ տղեն գնացե հաստարակ բան աշխատում, հա, դու ես թե քո համար միլիոնների մեջ ապրում ես, հա, չեմ իմացի, ժողովուրդ ջան, չեմ իմացել, որտեղ որ իրոք իմանալ, ինքը միլիոնատեր էր, այսօր վաղը դարդար մուրացով, այդ ինչ համայնքը հարիական համայնքը, եւ ի՞նչ ա լինում, այդ տղային մեծ պաշտոն են տալ, եւ այդ իմ ընկերների հետ որ խոսացել էր, ասել էին «Բախի սկզբից չասիր», ասում է, դե չուզեցա քեռուս խնդրեմ, բան տենց էլ գիտե էլի, որ շատ-շատ մի ամիս է տևելու հիմա տեղ աշխատելու, այո, համայնքը շատ հզոր է, երբ որ դու համայնք ունես քո մեջքին, դու ինքդ դառնում ես հզոր, միգուցե քո անհատականությունը այդքան բան չի, բայց դու դառնում ես ավելի ուժեղ մեկը, եւ այսօր հրեաներն էին ես քրիստոնեությունը Սուրբ Հոգու զորությամբ, Քրիստոսի քարոզությամբ, հրեաները ես համայնքի բանը հասկացողությունը շատ լավ գիտեին, այսօր մենք մոռացել ենք էսի, անհատական քրիստոնյաներ ենք, ամեն մեկս մեր համար քրիստոնյա ենք, համայնքն էլ ենքանով է լինում, որ գայացնեքսն է նայում, ինք իրար ժպտում ենք, բան գնում ենք տուն, մենք սա այսպես ինչ որ ասում 100% այսպես չի իհարկե, շատերս կան որ հետաքրքրված ենք, շատերս կան որ այո, մեր ունեցվածքից մեր նայության չափ բաժանում ենք, բայց ես խոսում եմ մեծամասամբ ինչ ա կատարվում էլի, ընդհանրապես ինչ ա կատարվում, եւ մենք տեսնում ենք բանը, արդյունքը, տեսնում ենք արդյունքը, օրեոր Տերը չկարողանում մարդկանց ավելացնել եկեղեցում, որովհետեւ այդ շնորը, որ ունեին առաջվա քրիստոնյաները, հիմա մեր մեջ չկա, այս համայնքային կյանքը շատ կարևոր էր, առաքյալների վարդապետությունը, հաղորդությունը, աղոթքը եւ համայնքային կյանքը, իրար սիրում էին, իրար հարգում էին եւ իրար այսպես մեկ բռունցք էին եւ ոչինչ չէր վախեցնում իրանց, ոչինչ, դա ինձ անցան տարիներ, շատ տարիներ, 30-40 չգիտեմ ինչքան, իրոք չգիտեմ, բայց մոտավորապես այդքան, եւ կարծում եմ Պողոս Առաքյալի թուղթը բոլոր թղթերում համարյա տենց է գրած, բայց կարդանք 2-րդ Թեսաղոնիկեցիների թղթից առաջի գլուխը. Պողոսը, Սիլվանոսը եւ Տիմոթեոսը
Թեսաղոնիկեցիների եկեղեցում, մեր հայր Աստծով եւ Տեր Հիսուս Քրիստոսով։ Շնորհ եւ խաղաղություն ձեզ մեր հայր Աստծուց եւ մեր Տեր Հիսուս Քրիստոսից։ Եղբայրներ, ինչպես վայելը, պարտավոր ենք միշտ գոհանալ Աստծուց ձեզ համար, որովհետեւ ձեր հավատը խիստ աճում է եւ ձեր սերը միմյանց նկատմամբ ավելանում։ Տեսնում եք, բան չի փոխվում, աճում է։ 30 տարի անցել, 40 տարի անցել, չգիտեմ ինչքան 50-ը անցել, դիմոտ Պողոս Առաքյալը գրում է, որ փառք են տալիս Աստծուն, ինչի համար ձեր հավատը խիստ աճում է, ձեր սերը միմյանց նկատմամբ ավելանում։ Թեսաղոնիկեն, սա հեթանոսական քաղաք էր եւ հեթանոսների մեջ քրիստոնեությունն էր տարածվել եւ հեթանոսները ելի քրիստոնյա հեթանոսները նույնպես ապրում էին համայնքով եւ համայնքը համայնքի մեջ երևում էր այս մարդկանց սերը։ Ինչ էր սերը, կարդացիք ինչ էր, չէ՞, սերը դա էր, ոչ թե հեռուստացույցով, որ ասում են, մենք ձեզ սիրում ենք, մենք նովա, ձեզ նովա, ոչ մեկ չգիտի, բայց սիրում են, էլի, սիրում են, որ իրանց ապրանքները, կներեք ես բարիս համար, տուլի տանեմ վրեքս, ծախեմ, դա համար շատ են սիրում ես, որ շահույք ստանան։ Գոհանալ Աստծուց ձեզ համար, որովհետև ձեր հավատը խիստ աճում է եւ ձեր սերը միմյանց նկատմամբ ավելանում։ Այնպես որ մենք ինքներս Աստծո եկեղեցիների մեջ բարձանում ենք ձեզանով ձեր համբերության եւ հավատի համար, ձեր բոլոր հալածանքների ու նեղությունների մեջ, որոնց դուք դիմանում եք։ Դուք այս սերը հավատը աճում էր նեղությունների, չարչարանքների մեջ։ Են աստիճաններ ավելանում, որ Պողոս Առաքյալը, Պողոսի նման մեկը, գլուխ էր գովում, բարձնում էր մնացած ուրեմն մարդկանց մոտ։ Որն Աստծո արդար դատաստանի ապացույցն է, որպեսզի դուք արժանի լինեք Աստծո թագավորությանը, որի համար տանջվում եք։ Մարդիկ համբերում էին, նեղություն էին կրում կամ մեկ խոսքով տանջվում էին, որպեսզի արժանի լինեն Աստծո թագավորությանը։ Աստծո թագավորությունը, հավիտենական արժեքները, Տեր Հիսուս Քրիստոսը ավելի կարևոր էր այս համայնքի համար, քան թե այս ժամանակավոր ուրեմն բարիքները։ Այսօրվա եկեղեցու ամենամեծ պրոբլեմներից մեկը գիտեք որն է, որ նաև համայնք չեն կարողանում ստանալ։ Մենք շատ խիստ զբաղված ենք, շատ։ Մենք այսքան Հայաստանի մեջ կաներ չէ, բայց դուրս որ ես որ դուրս եմ գալիս, շուշուտ տեսնում եմ, մարդիկ իրոք քիծապելու ժամանակ չունեն, աշխատում են օր ու գիշեր, դուք չեք պատկերացնում, թե արտասահմանցիք ոնց են աշխատում, մենք նայում ենք իրանց ճոխաները, ապրուստը, բան, բայց չգիտենք դրա հետևում ինչ է թաքնված, բայց մարդիկ աշխատում են օր ու գիշեր, աշխատում են 40 տարի, 50 տարի, 60 տարի, որ հետո անցնեն թոշակի, դա իրանք մի քիչ երկար են ապրում, ասեն մի 20 տարի են թոշակից հետո, բայց այն իրանց կուտակած է, էլի։ Լավ են անում, հա, բայց քրիստոնյաները, այս մարդիկ հույս չունեն հավիտենական կյանքի, իրանց այս կյանքն են ապահովում այս աշխարհի, բայց մենք քրիստոնյաներն են աշխատում օր ու գիշեր, ու նույն սիստեմի մեջ, Օր ու գիշեր աշխատում են եւ ժամանակ չունեն։ Գիրակյորը տեսա գնում են եկեղեցի, բայց ժամանակ չունեն համայնք կազմելու, ժամանակ չունեն աղոթքանելու, ժամանակ չունեն Աստծո խոսք կարդալու, իրոք ժամանակ չունեն, օբյեկտիվորեն ժամանակ չունեն։ Մարդը որ այդքան աշխատի, հոգնած ջարդված ընտանիք, մեքենայով քշում են գալիս են, ամեն ինչ ունեն, մեքենա ունեն, կոշիկ շորուն են, բայց ժամանակ չունեն, որ Աստծո հետ ժամանակ անցկացնեն։ Նպատակ չունեն։ Ունեն էլ է։ Նպատակը Աստված որ լինի, ինքը կփոքի մարդը։ Նպատակը իրենց ուրիշ բան։ Չեմ ուզում տենց բան ասել, ես ուղղակի ասում եմ, թե ինչա կատարվում։ Եվ դենք տեսնում ենք, որ այսօր այս ռիթմը, այս ժամանակ չունենալու գալիս են նաև մեր մեջ։ Մենք էլ իրոք ժամանակ չունենք։ Այսօր, որ մարդկանց ասում ենք, ինչի՞ չեք գալի երիտասարդած, ինչի՞ չեք գալի, ասում ժամանակ չունեն, ու ճիշտ են ասում, չունեն։ Ժամանակ չունեն Աստծո հանդեպ, բայց համար, բայց ժամանակ ունեն իրանց աշխարհի, ուրեմն բաները դասավորելու համար։ Սա հլա դժվախության մի մասն է, երկրորդ մասը գիտեք որն է, որ կան հոգևոր կառույցներ, հոգևոր կազմակերպություններ, բաներ, որոնց աշխատողներն էլ ժամանակ չունեն, հոգևոր ծառայության դժվախություն, այնքան են ծառայում առավոտ ու հենց իրիկում,
Այնքան են ծառայում հոգևոր գործին Քրիստոսին, որ ժամանակ չունեն աղոթքանելու, ժամանակ չունեն ավետարան կարդալու։ Իրոք չունեն, առավոտվան ծիրիկում ծառայում են։ Մեկին էլ բարևում ես, փոշմանում ես, սկսում է իրա ծառայությունը պատմել։ Ինքը ոնց է ծառայում առավոտվան ծիրիկում։ Եվ ժամանակ չունեն Աստծո հետ ուրեմն շփվելու, Աստծո խոսքը կարդալու, տեսնեն Աստված իրանցում չի ասում ի վերջո։ Բոլորս շատ զբաղված ենք, եւ այս զբաղվածությունը սպանում է մեզ, չի թողում, որ իսկ այս մարդիկ նեղությունների մեջ, չարչարանքների մեջ տեսնում ենք, որ զբաղվում էին, իրանց բանը, իրանց արժանի էին ուզում դարձնել Աստծո թագավորությունը, որի համար տանջում էին, տեսնելով, որ Աստծո համար արդար բան կլինի ձեզ նեղության տվողներին նեղություն հատուցելը, իսկ ձեզ նեղության կրողներին մեզ հետ միասին հանգիստ պարգևել, երբ Տեր Հիսուսը հայտնվի իր զորավոր հրեշտակներով։ Իսկ մարդիկ հավատում են, որ Հիսուսը պետք է հայտնվի իր զորավոր հրեշտակներով, ես չարչարանքների տանջանքների համար պետք է հանգիստ պարգևի։ Եկեք մենք ուզում ենք հանգստանալ, լավ ենք անում, բայց մեր հանգիստը ավելի շատ ուրեմն տեղափոխենք այն ժամանակներին, երբ որ այդ հանգիստը, ինչպես ասացի, կատարյալ կլինի և Քրիստոսի վերած հանգիստը կլինի։ Բորբոքված կրակով վրեժ առնելու նրանցից, ովքեր չեն ճանաչում Աստծուն և չեն հնազանդվում մեր Տեր Հիսուս Քրիստոսի ավետարանին, ովքեր պիտի պատժվեն հավիտենական կորստով, Տիրոջ ներկայությունից և նրա զորության փառքից, և այն օրը, երբ ինքը գա փառավորվելու իր սրբերի մեջ, և բոլոր իրեն հավատացողների հիացմունքը վայելելու, որովհետև դուք հավատացիք մեր վկայությանը։ Դրա համար դուք հավատացիք մեր վկայությանը։ Մենք բոլորս պետք է վկաներ լինենք մեր շրջապատի մեջ, սիրելի քույրերս, եղբայրներս, առաջին հերթին կյանքով, հետո խոսքով։ Իրոք մարդիկ պետք է տեսնեն մեր միաբանությունը, մեր սերը, մեր մեկս մյուսի կարիքը բավարարելը, պետք է տեսնեն և ուրեմն սա մեծ վկայություն կլինի, հետո արդեն կարող ենք Աստծո խոսքը խոսել, ինչպես անում էին հին ժամանակվա հավատացյալները։ Սա մենք պետք է ոնց պետք է լինի։ Մենք ես նախանձ մարդ եմ, չեմ ուրախանում, որ ես ինչ-որ մեկը ինձնից ավել բան ունի, կամ ունի են, ինչ-որ ես ունեմ նաև բան, ոնց անեմ սա։ Ես պետք խոստովան եմ, գոնե առանձին ձեր մեջ չէ, գոնե առանձին, երբ որ Աստված մենակ լսում է ինձ, ասեմ Տեր Աստված, ես նախանձ եմ, բայց չեմ ուզում նախանձել, ուզեմ ուրախանամ իմ եղբոր քրոջ հաջողության համար, ուզեմ ուրախանամ, որ ինքն էլ ունի կամ ինձ շատ ունի, այսինքն մենք մեղքեր ունենք մեր սրտի մեջ, որը մեր մեղավոր բնությունն է, որ մենք ժառանգել ենք մեր նախնիներից, մեր բաներից, մենք այս մեղավոր բնությանը չպետք է հաղորդանք, մենք պետք է Քրիստոսի սուրբ հոգու բնությունը մեր վրա, մեր մեջ աշխատի, և այս բաները պետք է մաքրվի մեր սրտից, ես ամեն կեղտը, ամեն ապականությունը։ Սուրբ հոգին, որ գալիս է մեր մեջ, մենք պետք է ամեն օր խնդրենք, ասենք Սուրբ հոգով մեզ լցրու, Տեր Աստված։ Սուրբ հոգին չափսեր չունի, ես կաներ հետո պետք է մեծանա բան, այլ իր թագավորությունը պետք է տարածվի, այն բաները, որ ես աշխարհի կերի մտքերը, այն նախանձը, էգոիզմը, բան, բոլորս էգոիստ ենք, էլի, չեք հավատում, գնացեք, ինչ են դաստիարակում ծնողների անձ երեխեքին, ասենք հավաքվել են, բան, ասում են, երեխեն էս բանը վերցնում է, ծնողը ասում է դուր, չէ, ու չի ասում վեկալ, վեկալ, չնայած հավատաց ծնողներ կան, հիմա չգիտեմ, բայց ընդհանրապես ասում են դուր, չէ, չի տալի, չէ, ինչու չի տալի, ուչոր երեխայ ախի չի տալի, որտեղ ինքը էգոիստ է, արդեն ծնվել է էգոիստ, եթե մենք չդաստիարակենք մեր երեխեքին, տենց էգոիստ են մեծանում են, մեծ էգոիստ են դառնում, հիմա մենք չգիտենք մենք ինչ ենք դաստիարակվել, ոնց ենք դաստիարակվել, բայց Սուրբ Հոգին կարա մեզ դաստիարակի։ Մի խոսքով, մենք պետք է խոստովանենք մեր մեղքերը, մենք պետք է խոստովանենք, որ ոչ միայն մենք չենք կարող այնպես անել, որ մեր ունեցված կբան ընդհանրը լինի բան, չենք կարող այս օր այնպեսի, պետք է սա խոստովանենք, մենք պետք է խոստովանենք նաև, որ մեր ունեցվածքից մենք բաժին չենք անում, սա էլ պետք է խոստովանենք, մենք միշտ ավելի կարևոր բան ունենք մեր տան մեջ, միշտ ավելի կարևոր նյութական բան ունենք, կարիք ունենք, որ պետք է բավարարենք, և ունենք, մեզ չի որ չունենք, ճիշտ է, մարդիկ կան ավել բաներ ունեն, բայց դա մասին չի խոսք, այստեղ մեզ նստածներից մեծ մասը կարիքավոր մարդիկ ենք, էլի, բայց չմտածեք, թե ես եկեղեցին միլիոնատերերի, առաջի եկեղեցին շատ այսպես կարիքավոր մարդկանցից ենք բազում բարձի հոգ, և այն օրը, որ ինքը գա փառավորվելու իր սրբերի մեջ, և
բոլոր իրեն հավատացողների հիացմունքը վայելելու, որովհետև դուք հավատացիք մեր վկայությանը։ Դրա համար մենք նույնպես միշտ աղոթում ենք ձեզ համար, որ մեր Աստվածը այս կոչմանը ձեզ արժանի համարի և զորությամբ կատարի իր գտասրտության ամբողջ բարեհաճությունը և հավատի գործը, որ մեր Տեր Հիսուս Քրիստոսի անունը փառավորվի ձեր մեջ, և դուք եք նրա մեջ, մեր Աստծո և Տեր Հիսուս Քրիստոսի շնորհի համաձայն։ Մտես այս համայնքի կյանքը, մեր անձնական սրբությունը, և երկրորդ բանը, որ կամ երրորդ բանը չգիտեմ ինչա, որ ուզում եմ ձեզ հետ կիսվել, չնայած ժամանակը վերջացա, բայց համբերությամբ զինվեք, լսեք, երկար չի տևի։ Հին եկեղեցին ուներ նաև մի շատ հետաքրքիր սովորություն, սա այցելությունների սովորությունն էր։ Եկեղեցին, եկեղեցու քրիստոնյա հավատացյալները այցելում էին եկել մյուսին շատ հաճախ։ Այն տրանսպորտային հնարավորությունները չկար, ոնց որ հիմա կա, չկար, բայց մարդիկ շատ ավելի հաճախ էին իրար այցելում, քան ստեմեն։ Մենք իրար մեքենաներ չկար, ինքնաթիռներ չկար, գիտեք, հիմա նույնիսկ առանց այցելելու կարելի է զանգել, լիքը ծրագրեր կան, ձրի իմանալ չէ, մարդու ոնց է, ինչ է։ Մենք այս բաները չենք անում, որտեվ սերը մեր մեջ սառել է։ Իսկ այցելությունները շատ կարևոր էին և եկեղեցին ամբողջանում էր։ Անտիոքից մեկը գնում էր, ընդհանրենք բան, Ալեքսանդրիա, հավատացյալ մի եղբայր, գնում էր, մտնում էր ընդեղ, տեսնում էր ընդեղ ոնց են այս բանը անում, հաղորդություն տալիս, ոնց են այս երկը երկում բան, ասում են ձեր մոտ ոնց, ասում են մեր մոտ ցենց է, եկեղեցին այսպես կիսվելով, բաժանվելով, մեկը մյուսին այսպես դրասնելով ապրում էր և շատ կարևորվում էր հյուրասիրությունը, շատ կարևորվում էր այս այցելությունները, մեկը մեկին զորացնելը, մեկը մեկին ուրեմն թիկուն կանգնելը, Պետրոս Առաքյալը ասում է, մի մտածեք մենակ դուք եք նեղություն կրում, բոլոր ձեր եղբայրները աշխարհի բոլոր անկյուններում նույն նեղություններն են կրում։ Եվ մարդիկ գալիս էին, պատմում էին իրար և այսպես մեկը մեկին մխիթարվելով սպասում էին Քրիստոսի երկրորդ գալուստին։ Կապտան Հովհաննես Առաքյալի երկրորդ թուղթը։ Սիրելի, երեցից սիրելի Գայոսին, ում ես ճշմարտապես սիրում եմ, սիրելիս, աղոթում եմ, որ ամեն բանում հաջողություն ունենաս և առողջ լինես, ինչպես որ առողջ ես հոգով։ Շատ ուրախացա, երբ մի քանի եղբայրներ եկան և վկայեցին քո ճշմարտության մասին, թե ճշմարտության մեջ ես քայլում։ Չունեմ ավելի մեծ ուրախություն, քան լսելը, որ իմ որդիները ճշմարտության մեջ են քայլում։ Սիրելիս, դու հավատարմությամբ ես անում այն ամենը, ինչ անում ես եղբայրների և օտարների համար, որոնք եկեղեցու առջև վկայեցին քո սիրո մասին։ Եթե Աստվածը հաջող կերպով նրանց ճանապարհես, լավ կանես, որովհետև նրանք Աստծո անվան համար են ճամփանգել, հեթանոսներից ոչինչ չվերցնելով։ Ուստի մենք պարտավոր ենք այդպիսիներին ընդունել, որպեսզի ճշմարտության գործակիցներ լինենք։ Տեսնում ենք, Հովհաննես Առաքյալը գովում է Գայոսին, որ այսպես հյուրասեր էր, ընդունում էր, ճանապարհ էր դնում։ Եկեղեցուն գրեցի, բայց Դիոտրեփեսը, որ սիրում է նրանց մեջ առաջնության դիրք ունենալ, մեզ չի ընդունում։ Արդեն եկեղեցու մեջ մարդիկ էին առաջացել, որոնք այս հյուրասիրությունը, այս ընդունելը, բանը դադարել էին։ Այն ժամանակ շատ քիչ էին այս մարդիկ, մի քանի հոգի էին, այսօր շատ է, այսօր եկեղեցու, էլի ասում եմ բոլորի մասին չի խոսքը, բայց մեծ մասի եկեղեցական ղեկավարությունը Դիոտրեփեսները, ամեն մեկը իր փոքրիկ եկեղեցին ունի, չի թողում մյուսի հետ շփվի, իր առաջնությունը, ինչի համար, ասես գրած է, որպեսի առաջնության դիրք ունենա իրանց մեջ, չի թողում ուրիշը գա, երևի կերևա իր թուլությունը, տկարությունը, բան, ինքը ուզում է առաջնորդ լինի, բոլորին ղեկավարի, չի ուզում ուրիշները գան, խոսան, բան, լսեն, չի թողում ընդունեն եւ այլն, եւ այսօր մենք տեսնում ենք այս բանը։ Դեն մեկ այդ հին եկեղեցին միաբան էր, բան, այստեղ բաժանումները արդեն սկսվում է։ Այս իսկ պատճառով, երբ գամ, պիտի հիշեցնեմ նրա կատարած գործերը, որ մեր դեմ շաղակրատելով չարախոսությամբ է զբաղվում և դեռ սրանով էլ չբավարարվելով, ինքը չի ընդունում եղբայրներին և նրանց, ովքեր ուզում են ընդունել, արգելում է ու հեռացնում եկեղեցուց։ Շատ տարածված բանա հիմա ամբողջ աշխարհում։
եկեղեցու ղեկավարը հեռանում է իշխան եկեղեցուց, ինքը խումբ է ստեղծում եւ բաժանումներ եւ հանկարծ Աստված չանի իմանա, այս խմբի հավատացել են մեկին բարևատվել հետը խոսացել, հա, կանչում են եւ հեռացնում են։ Շատ տարածված այս բանը այսօր։ Այն ժամանակս եզակի դեպքեր էին, էլի։ Ինչի համար վախենում են իրանց առաջնությունը կորի։ Թող վախենան։ Հենց մենք դառնում ենք առաջնորդ, Քրիստոսը արդեն առաջնորդ չի, կսկսենք վախենալ, անհանգստանալ, իհարկե։ Իհարկե կվախենան, կան հանգստանան։ Ես ուզում եմ առաջնորդ լինեմ, մոռացել եմ, որ Քրիստոսն է իմ առաջնորդը։ Այդ նույն Գրիգորի ինձ մի 5-6 տարի առաջ ասեց, «Պայծով մայր ցերկը, իրանց մոտ ընդունված է, իրան ժարգոնն է եկեղեցական»։ Ասում են, «Ես ինչի ցերկը, Վարդանի ցերկը, Լևոնի ցերկը»։ Այսինքն այդ պաստորը, այդ հովիվը, այտենց իր անունով են տալի, ասես, «Պայծով սիվորնի մայր ցերկը»։ Եկած քրտսած քշում ավտում սենց ան Վարդան, հիշում ես, Հիսուսն ասեց, «Ես պաստորը ցերկը մայր, ես կկառուցեմ ինձ եկեղեցի»։ Հուսով մենք էլ ասում ենք ինձ եկեղեցի։ Եկեղեցին Քրիստոսինն է։ Բայց այնքան են ասել, արդեն չնեզգում ինչ են ասում։ Տենց էլ դառնա, էլ դառնա իր եկեղեցի։ Միշտ եկեղեցին Քրիստոսինն է։ Այսօր էս դիո ինչ էս առունը։ Դիոտրոփեսը շատացել են, լիքն են, վխտում են եւ հիմնականում դրանցից են այսօր եկեղեցու ղեկավարները։ Սիրելիս մի նման վիճարի, այլ բարուն, նա ով բարիք է գործում, Աստծուց է, իսկ նա ով չարիք է գործում, Աստծուն չի տեսել։ Դեմետրիոսի մասին վկայում են բոլորը եւ ճշմարտությունն ինքը։ Մենք նույնպես վկայում ենք եւ դուք գիտեք, որ մեր վկայությունը ճշմարիտ է։ Շատ բան ունեի գրելու, բայց չեմ ուզում թանաքով եւ գրիչով ձեզ գրել։ Սակայն հույս ունեմ շուտով քեզ տեսնելու, երես առ երես խոսելու։ Խաղաղություն քեզ, մեր բարեկամները բարևում են քեզ։ Անուններով բարևիր բարեկամներին։ Թող Տերը ողորմի բոլորիս ու փառավորվի մեր կյանքով, մեր խոսքով, մեր գործով, ամեն։